կողմ 56, դեմ 0, ձեռնպահ 2, վարման կարգով Աննա Մկրտչյան, համեցեք։ Հարգելի քաղաքացիներ, նախագծի ու քվեարկության մասին։ Ցավալի է, բայց ոչ մի նախագիծ, այդ թվում նաև ռազմաարդյունաբերությանը վերաբերող, ի զորու չի լինելու փոխել այն փաստը, որ իշխանազավթը 6 միլիարդից ավել զենք եւ զինամթերք է հանձնել Ադրբեջանին։ Ցավալի է, բայց այս նախագիծը ի զորու չի լինելու փոխել այն փաստը, որ իշխանազավթը հրաժարվում է վերադարձնել Ադրբեջանի կողմից օկուպացված Հայաստանի Հանրապետության տարածքները։ Եվ վերջի վերջո ոչ այս նախագիծը, ոչ էլ որևէ այլ նախագիծ չի փոխելու այն փաստը, որ Նիկոլը չկրակելու հրաման է տվել Հայաստանի Հանրապետության զինվորին, չպաշտպանելու եւ չպաշտպանվելու։ Վարման կարգով Ռուբեն Ռուբինյան։ Հարգելի գործընկերներ, տիկին Մկրտչյան, ընդհանրապես դուք խի եք եկել։ Ես ձեզ առաջարկում եմ հետևել Հայաստան խմբակցության օրինակին եւ հելնել գնալ ստեղից, ընդհանրապես դուք որևէ օգուտ չեք տալիս ստեղից։ Իշխանազավթն էլ դուք եք, ձեր քաղաքական հայրիկը, բիոլոգիական հայրիկը եւ մնացածը։ Ստեսություն։ Նիստը ավարտվեց։ Շնորհակալություն, հարգելի գործընկերներ։